Երիտուրքական կառավարության ցեղասպան քաղաքականությունը հայերի հանդեպ ուրույն ձևով շարունակեց 1919 թվականին Թուրքիայում իշխանության գլուխ անցած Քեմալ Աթաթուրքը։ Հայ ժողովուրդը դեռ չէր հասցրել գլուխը բարձրացնել 1918 թվականի հաղթական գոյամարտերից, պայքարում էր սովի հիվանդությունների դեմ, դրան գումարած էլ բոլշևիկների ճնշումներն ու սպառնալիքները։ Եվ ահա 1920 թվականի աշնանը նորից ներքաշվեց ուժասպառ անող մի պատերազմի մեջ, հիմա էլ թուրքական նոր կառավարության զորքերի դեմ, որոնք Հայաստան ներխուժեցին 1920 թվականի սեպտեմբերի 22-ին ու երկու ամսում առանց դիմադրության վերցրին Կարսը, Ալեքսանդրապոլը կամ այսօրվա Գյումրին և հասան մինչև Աղին ու դեկտեմբերի 2-ին դաշնակցական կառավարությանը պարտադրեցին ծանր պայմաններով հաշտության Ալեքսանդրապոլի պայմանագիրը, բայց նոյեմբերի վերջին արդեն Հայաստանը խորհրդային իշխանության տակ էր։ Թուրքական զորքերը հետ քաշվեցին ու ճանապարհին շարունակեցին իրենց ավերն ու դաժանությունները։ Այս գետակը, որը Սև Ջուր է կոչվում, իր մեջ է կլանել հարյուրավոր աղի ողորմ ճիչեր, արյուն, հույսեր ու աղոթքներ, որ առաստված են բարձրացրել իր գլխին կախված գյուղի բնակիչները թուրքերի արշավանքի այդ դաժան օրերին։ Փալտլին կամ այսօրվա Արփենին, որ գտնվում է Շիրակի հյուսիսում, այն բնակավայրերից է, որտեղով անցել են թուրքական ձիերի սմբակները և իրենց հետ հայկական արյուն տարել։ Այս սարերում և Սև Ջրի ձորում են թաքնվել թուրքերից խույս տված կանայք, մանուկներ, ծերեր, իսկ տղամարդկանց կոտորել են, լցրել մի տեղ ու այդպես թողել անթաղ։ Այդ պատմություններն այսօր քչերն են հիշում։ Հովսեփ պապը կամ Էնգոենց Հովսեփը արդեն 80-ն անց է։ Նա է իրենց գյուղի հին օրերի հուշերը կրող վերջին մոհիկաններից մեկը, եթե ոչ միակը։ Հովսեփն ինքն իրեն հայրենադարձ է համարում։ 48 տարի ապրել է Աբխազիայում, ծառայել ծովային ուժերում, 25 տարի եղել է նավապետ, հետո հայրենի գյուղ դարձել 1926-ին։ Այդ օրվանից որոշել է ամուր կառչել իր պապերի գյուղից։ Ապու պապը Էնգոն իր ընտանիքով այս գյուղ է եկել 150 և ավելի տարիներ առաջ, Մշո Իրիցու գյուղից, ինչպես գյուղի հիմքը դնող մյուս գյուղացիք, իր տունը շինել այս հին գյուղի տարածքում, որտեղ նաև մի մատուռ են շինել ու Աստծուն աղոթել նույն եռանդով, ինչ Մուշում, հիշում է Հովսեփը, և հուզվում, որ այդ մատուռից միայն այս քարերն են մնացել ու մի կույտ աղբ։ Մատուռն իրենց հետ Մուշից եկած Տեր Մարտիրոսի հետ են շինել, հետո էլ Տեր Մարտիրոսը Վատիկանից փող է ճարել, սարքել են այս եկեղեցին ու սկսել եկեղեցում ծես ու աղոթք անել, ուղիղ 113 տարի առաջ։ 113 համյա այս եկեղեցին գլխի կոր է հիմա, կքվել է 100-ամյակի ծանրության տակ։ Սրանք թուրքերի կրակոցների տեղերն են, հաճույքի համար են կրակել, լսել է Հովսեփը։ Թուրքերը կրակեցին քիչ է, կոմունիստներն էլ ամբար ու ակում սարքեցին եկեղեցին, երկրաշարժն էլ իրենը արեց, տանիքը դեռ մինչև անցած տարի ծածկում էր տաճարի գլուխը, հիշում է Հովսեփ պապն ու զգացած նարտահայտում իր իսկ գրած դողերով. Թե պատահականություն եկած աղետը մեր գյուղի գլխին, Փալտլի գյուղը այսօր ավերված, Փալտլի ժամը այսօր խոնարհված, մեր Սուրբ Սրբավայր, մեր Աստծո տաճար, մեր աղոթքարան, մեր հույս հանգրվան, Մահամերձ այսօր տնգում ես մենակ, քեզ բուժել է պետք, բայց ոչ մի հնար։ Գյուղի գերեզմանոցի թուրքի փամփուշտից կոտրված ու մամրակալած այս խաչքարն էլ վկան է Էնգոենց Հովսեփի պատմության, այս հին շիրիմներն էլ ու Հովսեփի ձեռքով թուրքի սրից զոհված իր գյուղացիների հիշատակին 7 տարի առաջ կանգնեցված ու հայ կաթողիկների առաջնորդ հայր նշան արքեպիսկոպոսի ձեռան բոցված այս խաչքարն էլ։ Տները կորել են, հին սերունդն էլ հետը, բայց գյուղում թափված արյունը չի լռում։ Էնգոենց Հովսեփը հիշում է իր հորաքրոջ պատմածը, ով տեսել է թուրքի յաթաղանն ու մյուսների նման փախել սարերը, աշնան ու ձմռան ցրտերին, ճամփին թողել կիսամեռ ամուսնուն ու մի քանի հոգու հետ սարերով փախչելով տանիք գտել լորվա Շահնազար գյուղում։ Ու հիշում է Հովսեփը հորեղբոր փախուստը զայրացած թուրք ասկյարի ձեռքից, հպարտանում ու խեղտվում հեղձուկից։ Սոված, չբլաղ, փոքրի երեխա, ինչ են է, ես Հուգոյի օդենոր ինքը գիտե, որ իրա պաբերը, պաբի տիագը տեղ է թաղված,
կաղնի գիշերը գուկա տիագը գտնի մտնի տիագի թևի տակը։ Թուրքը որ քաշվեց, շատերը գյուղում մեռան հիվանդություններից ու սովից, թվում էր չկա էլ գյուղը, բոլշևիկն էլ հավատքն էր խեղդում։ Ցավի ու կիսատ պրատ մորմոքի մեջ լույս է վառում մի մոզի, պատմում է Հովսեփը։ Մի հատ ձաբուն մոզի, մեր ենգոյի, մեր պապերի մոզին, որտեղ է թաքնվել, ինչ է կերը ամբողջը մեր, ինչու է ապրի, հեշմար չի։ Վերադարձել է տուն, իմացար, վերադարձել է տուն, հետո խնամել են, ուրախացել են, այդ մոզի օգնությամբ քսե ովկով է ճարի կովերի հետ գլծեն, արդերը վարելու, պանելու, այդպես կամաց-կամաց նորից ոտի ենք այն։ Մոզին հաց տվեց գյուղին, գետակը ջուր, հավատքն ու հույսն էլ մի կերպ վերհառնեցին գյուղացու սրտում ու խոյացան դեպի այս լեռան գագաթը, ուր անհիշելի օրերից ի վեր ինչ-որ մեկը մի քանի ժայռաքար է դրել ու աղոթատեղի սարքել։ Գյուղացիք էլ անունը բերդ են դրել ու ամեն տոնին խումբ-խումբ ելնում են լեռնի վեր, որ աղոտ քանեն առ Աստված իրենց հոգու բերդում։